ասում ա լավ է լեռն ա, հերիք ա, վրացիները ծիծաղում են։ Պատկերացնում եք ինձ տենց կոմենտ ա գրել Ռոլանդը։ Ռոլանդ, կուզենայի մի հատ ձեզ տեսնել, նայեցի ձեր էջը, դուք չկաք, ձեր դեմքը չեք դնում, բայց շատ կուզենայի տեսնել ինչ տիպի տղամարդ ա ինձ տենց բան գրել։ Շատ, շատ անչափ ցավում եմ, որ մեր հայ տղամարդը այսենց բան կարա գրի։ Վրացին ում դռան շունն ա, որ մենք մեր մշակույթը պետք ա ամաչենք, ցույց տանք, խոսենք դրա մասին, գովենք դա, փառաբանենք դա, ներկայացնենք դա աշխարհով մեկ։ Էն տուտուցը, որը ասում ա, որ Քրիստոսը դա վրացի ա, էն տուտուցը, որ ասում ա, որ Ուրարտուն դա վրացական ա։ Իրանց նման մեծ բերան, ճոռո բերան, իրանց նման, իրանց գովաբանող Նապուստո Մեսսի, այդ նարկոման ազգը, այդ գող ազգը, որ այդքան ինքը իրան գովում ա Նապուստո Մեսսի, ու դուք ամաչում եք այդ տուտուցներից, այդ կնյազերից, հա, որ ամեն մի գյուղապետը կնյազի կոչում ա ստացել։ Ինչի համար ա ստացել, որովհետև ռուսների կալենկեքի շուլուկներն են եղել, պուտիններն են եղել, լավ իրանց լպստել են ոտից գլուխ, դրա համար էլ իրանց պատխամության, պատրուզության համար ամեն գյուղապետին տվել են կնյազի կոչում։ Այս կողքիցս մի հատ տղա ա, ուշադիր պատուհանին կողմից նայում ա, ուշադիր, ուշադիր։ Ես սենց խոսում եմ, ինքն էլ ուշադիր նայում ա։ Ու այդ իրանցից երևակայած, այս ինձ որ մենք եղունգով ենք արել, պարզվում ա, տեսաք ինչքան հետաքրքիր նորություն ասեցի ձեզ, ինչի ենք մենք սուրճ խմելուց միզինիցը բարձրացնում։ Ու դուք այդ տուտուցներից եք, հա, ամաչում փաստորեն։ Իրանք են, հա, մեր վրա ծիծաղում, այդ ես եմ իրանց վրա ծիծաղում, այդ ես եմ իրանց ձեռ առնում, այդ ես եմ իրանց իմ մատերի վրա խաղացնում։ Ու դուք հանկարծակի հենցներից քաշվում եք, հա։ Դե եկեք չխոսանք ընդհանրապես, Տիգրան Մեծից չխոսանք, չէ, իրանք ձեռ են առնում, իրանք դուր չի գալի, չասենք, որ առաջին քրիստոնյա ազգն ենք, աչքերի, իրանց աչքի փուշն է, գերանն է, եկեք դրա մասին էլ չխոսանք, բայց շատերը չեն խոսում, շատերը ասում են, ամոթ ա, ամոթ ա, չխոսանք։ Ես հատուկ եմ խոսում, որ իրանք վառվեն, ինձ դուր ա գալի, որ իրանք տրաքում են, իրանք պուստոյե մեստ է իմ համար, ես իրանց այս սենց ֆռացնում եմ, իրանց վրա ման եմ գալիս, հասկացաք։